դիկինտոնը անդ, խնդրում եմ, դիկինտոնը անդ, տեղից չենք խոսում, տեղից չենք խոսում, եկեք մի բան պայմանավորը, մի ռոպե, դիկին զորաբար, դիկին զորաբար, ես ձեզ խնդրում եմ, ժորդ, 7 ժամա միս տագնում, խնդրում եմ, հանգը, կրքեր բորբոքել պեջի, կրքել բորբոքել պեջի, դիկին զորաբյան, դիկին զորաբյան, մի կրքեր հրահարեք, խնդրում եմ ձեզ, մեր քաղաքացիները սրան արժանի չեն, խնդրում եմ, մի հրահարեք կրքեր, խնդրում եմ, դիկին զորաբյան, ես, դիկին տոնա, երբ որ դուք խոսում եք ամբյոնից, չեք խոշում, մի ռոպե, ներողություն, վաղինակ, ներողություն, հա անվտանգության աշխատակիցներին կանչեք ներս, էլ կանչեք անվտանգության աշխատակիցներին, հանգիստ, հանգիստ դահլիճում, Կարեն Հետարի, Սարուխանյան, հանգիստ, հանգիստ, ինձ ես ասում եմ, ես ուզում եմ հասկանամ հրահրելու իմաստը որն է, դիկին զորաբյան, դիկին զորաբյան, հարգելի գործ ընկերներ, փոխանակ հանգստացնեք հրահարում եք, դիկին զորաբյան, դիկին տոնոյան, պարոն պետրոսյան, հանգիս, հանգիս, պարոն պետրոսյան, խնդրում եմ հանգիս, խնդրում եմ, խնդրում եմ հանգիս, ուղակի մարդկային օրեր խնդրում եմ հանգիս, դիկին տոնոյան, դիկին զորաբյան, փոխանակ հանդարտության կոչ անեք, հրահարում եք, չի կարել, ձեր այդտեղից բղավելով և մեջ ընկնելով, նես չի, որ ձեր բովանդակությունը ամբյոնից շատ ավելի լավնը, խոսում են ամբյոնից միայն, սա պարլամենտա, պարտադիր չի ինչ-որ մեկին հարգել անձնապես, պետք է ինստիտուտը հարգել, քաղաքացիներից եք խոսում,